Նշեմ, որ աշխարհի տարբեր երկրներում են փորձում ջանքեր գործադրել, որպեսզի Արցախի դեմ ադրբեջանական ագրեսիայի հետևանքով ստեղծված իրավիճակը չվերածվի հումանիտար աղետի։ Սակայն յուրաքանչյուր պետություն քայլեր է ձեռնարկում այս հարցում սեփական շահերից ելնելով։ Խնդրի շուրջ ինչ զարգացումներ են այսօր եղել, թեմային հետևել է Արտյոմ Երկանյանը։ Արտյոմ, բնականաբար հետաքրքիր են մեզ գերտերությունները և ինչ քայլեր են նրանք ձեռնարկել։ Ռուսաստանի նախագահի մամլոխոսնակ Դմիտրի Պեսկովը հայտարարել է, որ նախագահ Վլադիմիր Պուտինը անհրաժեշտություն չի նկատում Ադրբեջանի և Թուրքիայի ղեկավարների հետ հեռախոսային բանակցություններ անցկացնելու։ Նա հայտարարել է, որ աշխատանքային կոնտակտների պակաս չի նկատվում, և եթե նախագահը նպատակահարմար համարի, նաև հեռախոսակապ կհաստատի Ադրբեջանի և Թուրքիայի իր գործընկերների հետ։ Հիշեցնեմ, Վլադիմիր Պուտինը երկու անգամ հեռախոսազրույց է ունեցել այս ընթացքում Հայաստանի վարչապետի հետ։ Նաև Դմիտրի Պիսկովը հիշեցրել է, որ Ռուսաստանի արտգործնախարարն է մշտական աշխատանքային կապի մեջ և իր հայաստանցի և ադրբեջանցի գործընկերների հետ և Թուրքիայի արտգործնախարարի հետ։ Միացյալ Նահանգներ, ԱՄՆ պետքարտուղարի օգնական Ֆիլիպ Ռիկերը այսօր Անկարայից է վերադարձել հայրենիք, այնտեղ բանակցել է այդ թվում նաև Արցախում ստեղծված իրավիճակի վերաբերյալ, դրանով անուղակիորեն Միացյալ Նահանգները ճանաչում են Թուրքիայի մասնակցությունը այդ հակամարտության։ Մինչ այդ Հայաստանի վարչապետի հետ հեռախոսազրույց է ունեցել ԱՄՆ ազգային անվտանգության հարցերով գլխավոր խորհրդական Ռոբերտ Օբրայանը, որին վարչապետը հիշեցրել է կամ պարզաբանում է, որից խնդրել, թե ինչպես կարող են ամերիկյան F-16 կործանիչները օգտագործվել Թուրքիայի կողմից խաղաբնակչությանը ռմբակոծելու համար։ Այսօր հայտնի հաստատվեցին տեղեկություններն, որ ամերիկացի սենատոր Մայքլ Բոբ Մենենդեսը դիմել է պետքարտուղար Մայքլ Պոմպեոյին, պահանջելով դադարեցնել Ադրբեջանին և Թուրքիային հատկացվող օգնությունը։ Ինչ վերաբերում է Ադրբեջանի, ապա խոսքը գնում է ազատության ակտի հայտնի 907 ուղումը վերականգնելու մասին, որը ըստ էության պատժամիջոցները ենթադրում Ադրբեջանի նկատմամբ։ Քիչ առաջ Լոս Անջելեսի քաղաքապետարանում ավարտվեց մամլո ասուլիսը, որի մասնակիցները, քաղաքային խորհրդի անդամները, դատապարտել էին Թուրքիային Սիրիայից գրոհայիններ, վարձկաններ Ադրբեջան ներգրավելու համար, իսկ մինչ այդ Լոս Անջելեսի քաղաքապետ Գարսեցին Թվիտերյան իր էջում համերաշխությունն է հայտնել հայերին և հայտարարել է, որ Թուրքիան պետք է խաղից դուրս գա։ Ֆրանսիայի արտգործնախարար Դրիանը հեռախոսազրույց է ունեցել Ռուսաստանի, Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների հետ։ Նա հայտարարել է, որ անհրաժեշտ են մոբիլիզացնել դիվանագիտական բոլոր ջանքերը խնդրի կարգավորման և խաղաղ լուծում ապահովելու համար, և նաև հայտարարել է, որ Լավրովի հետ ձեռք է բերել որոշակի պայմանավորվածություն համատեղ ջանքերի համակարգման մասին։ Նշեմ, որ Ադրբեջանը շարունակում է հակաֆրանսիական դեմարշները։ Ալ Արաբիա հեռուստաընկերությանը տված հարցազրույցում Ալիևը հաստատել է, որ Մակրոնը երկու անգամ է իրենից պարզաբանում պահանջել, թե ինչպես են սիրիացի գրոհայինները հայտնվել Ադրբեջանում։ Ընդ որում առաջին այդ զգուշացումը Մակրոնի կողմից եղել է դեռևս ամսի 27-ին, այսինքն պատերազմի առաջին օրը, երբ մենք հստակ ապացուցված տեղեկություններ դեռ չունեինք սիրիացի գրոհայինների Ադրբեջանում գտնվելու մասին։ Լեռնային Ղարաբաղի ադրբեջանական համայնք կոչվող կազմակերպությունը հայտարարել է, որ այլևս չի ճանաչելու Ֆրանսիան որպես Մինսկի խմբի համանախագահ։ Իսկ Մևլութ Չավուշօղլուն, Թուրքիայի արտգործնախարարը հայտարարել է, որ Ֆրանսիան մեջբերում է բացահայտ աջակցում է օկուպանտ երկրին Հայաստանին, սա մեջբերում էր։ Արտյոմ, իսկ հարևանները ինչպիսի քայլեր են ձեռնարկել։ Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին այսօր կրկին հայտարարել է, որ Թբիլիսին պատրաստ է հարթակ դառնալ հայ-ադրբեջանական բանակցությունների համար, և Մինսկի խմբի հաջորդ հանդիպումը առաջարկել է անցկացնել Թբիլիսիում։ Նաև հայտարարել է, որ պատրաստվում է հեռախոսազրույց ունենալ Ադրբեջանի նախագահի և Հայաստանի նախագահի հետ։ Հիշեցնեմ, ինչ այդ վերջերս Թբիլիսին արգելել էր իր տարածքով դեպի Ադրբեջան և Հայաստան ռազմական տեխնիկայի տեղափոխությունը, և դա ըստ էության ուղղված էր Ադրբեջանի դեմ, քանի որ Հայաստանը մինչ այդ էլ Վրաստանով երբեք
երեք ռազմական տեխնիկա չի տեղափոխել։ Անցնենք մյուս հարևանին, Իրանին, այդ երկրի արտգործնախարարի պաշտոնական ներկայացիչ Սաիբ Հաթիբզադեն հայտարարել է, որ Իրանը մշակել է եւ առաջարկել է որոշակի պլան, որը հնարավորություն կտա լուծում տալ կոնֆլիկտին, սա մեջբերում է։ Միաժամանակ նա հայտարարել է, որ այս հակամարտությունը ռազմական լուծում չունի, բայց Իրանը հարգում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը եւ մեջբերում է համարում է, որ զորքերը պետք է դուրս բերվեն օկուպացված քաղաքներից, սա մեջբերման ավարտն է։ Նաեւ հայտարարել է, որ Իրանը չի հանդուրժի անգամ ոչ միտումնավոր հարձակումները իրանական տարածքի վրա։ Խոսքը հավանաբար սահմանամերձ այդ միջադեպերի մասին է, երբ Ադրբեջանից հարձակված հրթիռները հայտնվում են Իրանի տարածքում, դրա նման մի միջադեպի արդյունքում փոքրիկ տղա էր վիրավորվել։ Այսօր Իրանի մեջլիսի հանձնաժողովներից մեկի, պաշտպանության հանձնաժողովի մի քանի անդամներ դեպքի վայրում են եղել, Արցախի սահմանում զննել են այդ հատվածը եւ հարցազրույցներ տվել տեղում։ Արդյոք միջազգային կազմակերպությունները եւս որոշակի ակտիվություն են ցուցաբերում այս մասին, ինչ կասաս։ Դե սկսենք ՀՀԿ-ից, Սերգեյ Լավրովը, Ռուսաստանի արտգործնախարարը հայտարարել է, որ սպասվում է Մինսկի խմբի համանախագահների հերթական հայտարարությունը, մեզ թվում է, թե արդեն այս պահի դրության պետք է լիներ, հավանաբար հետաձգվում է ինչ-ինչ պատճառներով։ Եվրախորհրդարան տարբեր խմբակցություններ ներկայացնող 48 պատգամավորներ համատեղ նամակով դիմել են Եվրամիության գերագույն ներկայացիչ Ժոզեֆ Բարելոին, որում պահանջել են դատապարտել ադրբեջանական ագրեսիան Արցախի խաղաբնակչության դեմ, նախաձեռնողը հույն կիպրացի պատգամավոր Լուկաս Ֆուրլասն է։ ՀԱՊԿ-ի վերաբերյալ, այստեղ որ նոր այնպես դիրքորոշում չկա, միայն հերրախոսային կոնտակտներ են անդամ պետությունների ղեկավարների միջև, Վլադիմիր Պուտինը խնդիրը քննարկել է Թաջիկստանի նախագահ Էմոմոլի Ռահմոնի հետ, Հայաստանի նախագահն էլ մինչ այդ խոսել է Բելարուսի նախագահ Լուկաշենկոյի հետ։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Ստոլտենբերգն էլ Չավուշօղլու հետ համատեղ ասուլիսի ժամանակ հետևյալն է ասել. Մենք խորապես մտահոգված ենք լարվածության սրմամբ։ Բոլոր կողմերն անապաղ պետք է դադարեցնեն մարտերը եւ հարցի խաղաղ կարգավորման ուղի գտնեն։ Ես ակնկալում եմ, որ Թուրքիան կօգտագործի իր զգալի ազդեցությունը լարվածությունը հանդարտեցնելու համար։